երկրագնդի առանցքները փոխվում են, դրա հետևանքով մանկական դաշտեր կան, դրա կապված է ընդհանրապես արեգակնային դաշտի հետ, մրորակների, որ կան արեգակներին համակարգում. Աստղաբանն այն մարդը չի, որ ձեզ ասի ոնց ապրեք, ոնց գործեք, ինչ անեք, ինչ չանեք. Ամեն ինչ արեք, որ ձեզ չնվաստացնեն, ձեզ չօգտագործեն. Եթե մի 10-15 տարվա կտրվածքով նայեք, կտեսնեք, որ ձեր կյանքը բավական կանգնել է և շատ հնարավորություններ ուղղակի կորել են զբաղված լինելով առօրյա հարցերով։